Երևանում կայացավ ավելի քան 1 միլիոն հյուրանոցների հետ համագործակցող հայկական առաջին B2B հարթակի պաշտոնական շնորհանդեսը։ Հարթակը ստեղծված է տուրիստական ընկերությունների համար, առաջարկելով շահավետ պայմաններ, արագ և հուսալի ամրագրումներ աշխարհի ցանկացած ուղղությամբ։ B2B հարթակի նպատակն է պարզեցնել և օպտիմալացնել ամրագրման գործընթացը, ապահովելով միջազգային մակարդակի ծառայություն տեղական շուկայի կարիքներին համապատասխան։ Ողջունում եմ All Tours թվային հարթակը, որը հանդիսանալու է նոր թվային գործիք զբոսաշրջիկների, տուրօպերատորների, հյուրանոցների և ընդհանրապես զբոսաշրջության ոլորտի համար։ Մեծապես կարևորում ենք թվային հարթակների ստեղծումը, որովհետև 21-րդ դարում զբոսաշրջիկները փնտրում են արագ ու հեշտ լուծումներ, որպեսզի կարողանան իրենց տուրերը, իրենց այցելությունները արագ կազմակերպել։ Ինչպես նաև ողջունելի է, որ այս հարթակը ոչ միայն զբոսաշրջիկների, այլ բիզնեսի համար է։ Հյուրանոցները, տուրօպերատորները, գործակալները և ընդհանրապես զբոսաշրջության ոլորտի սուբյեկտները կարող են գտնել իրենց հարցերի լուծումները հենց այս հարթակում։ B2B հարթակն ունի այնպիսի առավելություններ, ինչպիսիք են հուսալիությունը և կայուն աշխատանքը, լայն միջազգային գործընկերային ցանցը, ապահով և վերահսկելի վճարային համակարգը, տեղական շուկային հարմարեցված լուծումները, հայալեզու սպասարկումն ու 24-ժամյա օպերատիվ աջակցությունը։ Հարթակը նախ շատ արդյունավետ է, հետաքրքիր կոնցեպտով, այն որ նպաստում է և Հայաստանից արտագնա զբոսաշրջության առավել արդյունավետ կազմակերպմանը, մեր քաղաքացիների արժանավայել հանգստի կազմակերպմանը, այդ հարթակի միջոցով կարելի է ամբողջ աշխարհով մեկ շատ ավելի հեշտացված ձևով և ավելի հուսալի ամրագրել հյուրանոցներ։ Եվ ինչով է հետաքրքիր հարթակը, որ նաև նպաստում է նաև ներգնա զբոսաշրջությանը, այսինքն համակարգը այնպես է արած, որ երկկողմանի կնպաստի և արտագնա և ներգնա զբոսաշրջության զարգացմանը, ավելի արդյունավետ կազմակերպելով ամրագրումները։ B2B հարթակի նախաձեռնող Գևորգյան կոնցեռն ընկերությունը Տուրիզմի հայկական ֆեդերացիայի անդամ է, որի շրջանակում նույնպես գործարկում է իր միջազգային կապերը, խթանելով արդյունավետ ու ակտիվ համագործակցությունը գործընկերների հետ։ All Hotels-ի միջոցով մենք կարողանալու ենք Հայաստանի բոլոր հյուրանոցներին հասանելի դարձնել միջազգային գլոբալ հարթակներին։ Պետք է նշեմ, որ ընդամենը 100 հյուրանոց է ներկայացված միջազգային գլոբալ հարթակներում, որը բավականին փոքր թիվ է, և մենք այսօր կարողանում ենք վստահ ասել, որ շուտով համաշխարհային գլոբալ հարթակներում Հայաստանը ներկայացված կլինի գոնե 70% հյուրանոցներով։ Իսկ արտագնա զբոսաշրջությամբ զբաղվող ընկերությունների համար մենք ստեղծել ենք All Tours հարթակը, որը հնարավորություն է տալու ամրագրել մեր միջոցով աշխարհի 1 միլիոնից ավել հյուրանոցներ։ Այս պահին 1 միլիոն, բայց այդ թիվը շուտով կկրկնապատկվի, և պետք է նշեմ, որ մեր հարթակը ամբողջապես գործում է վերջին տեխնոլոգիաներին համահունչ։ Ամրագրումները անվտանգ են, վստահելի և ամենակարևորը՝ մատչելի։ B2B հարթակի առավելություններից են նաև պարզ և հասկանալի ինտերֆեյսը, արագ և ճշգրիտ որոնման համակարգի առկայությունը, ճկուն վճարային պայմանները, ինչպես նաև մրցունակ ու մատչելի գները։ Դա մեզ մեծ հնարավորություն կտա ավելի լայն ընդարձակ հնարավորություններ ունենալու հատկապես հյուրանոցների ամրագրման գործում, և քանի որ ես ունեցել եմ հնարավորություն այդ հարթակը ուսումնասիրելու մինչև այստեղ գալը, կարող եմ ասել, որ այն ունի բավականին շատ առավելություններ, բավականին լավ արժեքներ, որով շատ մրցունակ է դառնում մեծ միջազգային հարթակների հետ, այնպես որ ես հաջողություն եմ մաղթում և վստահ եմ, որ մենք համագործակցելու ենք դեռ երկար ու շատ։ Հարթակի նախաձեռնողներն ունեն ավելի քան 3 տասնյակ պայմանագրեր միջազգային գլոբալ B2B հարթակների հետ, որոնց ծանոթացնելու են հայկական հյուրանոցների հետ։ Առավել ևս, որ այդ հարթակները ցանկություն են հայտնել, որպեսզի հայկական հյուրանոցները նույնպես ինտեգրված լինեն իրենց համակարգում։ Միջոցառումը կազմակերպել է մեր շատ լավ գործընկեր Գևորգյան կոնցեռնի տնօրեն Վլադիմիր Գևորգյանը։ Վստահ եմ, որ արդյունավետ և շարունակական համագործակցություն ենք ունենալու միասին։ Վստահ ենք, որ հարթակ ունենալու է շատ մրցունակ արժեքներ համեմատաբար մյուս հարթակների, և կարծում եմ, հենց դա է գլխավոր գրավականը, ինչպես նաև վստահությունը իրենց հանդեպ։ Եվ ամենակարևորը, այս հարթակը հնարավորություն կտա ճանաչել նոր գործընկերների, աշխատել միասին և ունենալ լավ համագործակցություն։ Փորձը ցույց է տալիս, որ Հայաստանն ունի համարժեք ներուժ, որպեսզի ձևավորի այնպիսի թվային գործիքներ, որոնք կարող են դառնալ ամբողջ աշխարհի համար հետաքրքիր։ Դրանցից մեկն էլ անշուշտ ավելի քան 1 միլիոն հյուրանոցների հետ համագործակցող հայկական B2B հարթակն է։ Մանվել Մարգարյան, Հովհաննես Մկրտչյան, Armenpress։